Իսկ դուք գիտեք, թե ինչու են առյուծին անվանում կենդանիների արքա։ Առյուծն ամենամեծը չէ, փիղը նրանից շատ ավելի մեծ է, առյուծն ամենաարագը չէ, վագրակատուն ավելի արագաշարժ է, առյուծն ամենախելացին չէ, շիմպանզին է, տեսակի կապիկն ավելի բանական է։ Ստացվում է, առյուծն ամենամեծը չէ, ամենաարագը չէ և ամենախելացին չէ։ Այդ դեպքում ինչու է հենց առյուծը գազանների արքան։ Ամբողջ խնդիրը նրա հոգեբանության մեջ է։ Երբ առյուծը տեսնում է փղին, նա մտածում է, որ նա սնունդ է, իսկ փիղը մտածում է վտանգ։ Երբ առյուծը փոքրամասնության մեջ է հայտնվում բորենիների ոհմակի դիմաց, նա ընտրում է մարտը, այլ ոչ թե փախուստը։ Նա համարձակվում է, որովհետև նա արքա է։ Դա նրա մտածելակերպն է։ Շատ կենդանիներ իրենց պահում են ինչպես զոհ և անընդհատ փախչում են։ Փախուստի ռեժիմը հաջողության չի հասցնի։ Փախուստի ռեժիմում դուք գոյատևում եք, իսկ որսի ռեժիմում դուք հասնում եք նպատակներին։ Ինչ է տեղի ունենում, երբ դուք առյուծի ռեժիմում եք և ձեր ընտանիքը սոված է։ Դուք գնում եք որսի, որպեսզի կերակրեք ձեր ոհմակին։ Ահա թե ինչու են առյուծին անվանում կենդանիների արքա։ Նրանց վիր կրթադարանում այսօր, որպեսզի վաղը լինես ոչ թե զոհ, այլ որսորդ և ստանաս մատչելի և որակյալ կրթություն։